Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Ուկրաինայի իշխանությունները սադրանքի աստիճանով գրեթե գերազանցեցին իրենց բարեկամ Թուրքիային, Հայկ Բաբուխանյան։ Բելարուսի արտակարգ և լիազոր դեսպան Իգոր Նազարուկը իրավունք TV-ի տաղավարում։ Իրավունքը զրուցել է ՊՆ նախկին նախարար Սեյրան Օհանյանի հետ։ Սիփան Փաշինյանը սահմանամերձ գյուղերում միայն սելֆիներ է անում։ Ամենաշատ հարսանիքները լինում են բարեկենդանին և վարդավառին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Թվում էր, թե գոնե այս անգամ Ուկրաինայի արտգործնախարարության արարողակարգային հայտարարությունը չէր կարող սկանդալային ու հակահայկական լինել, բայց ստացվեց ինչպես միշտ։ Եվ հետո, երբ բոլոր երկրները կոչ արեցին խաղաղություն և զինադադարի Կիևում որոշեցին ընդգծել իրենց ադրբեջանամետ դիրքորոշումը և ևս մեկ անգամ խոսեցին, որ իրենք կողմ են իրավիճակի քաղաքական կարգավորմանը, Ադրբեջանի Հանրապետության ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հարգանքի հիման վրա իր միջազգայնորեն ճանաչված սահմաններում։ Փարիսեաբար խորը մտահոգություն հայտնելով հայ-ադրբեջանական սահմանում իրավիճակի սրման մասին։ Կապև Արմենիայի թերթի թղթակցիկ խնդրանքով Սահմանադրական իրավունք միություն կուսակցության նախագահ Ղրիմի բարեկամներ ակումբի նախագահ Հայկ Բաբուխանյանը մեկնաբանեց Ուկրաինայի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը։ Մենք պետք է հիշեցնենք ուկրաինական իշխանություններին, որ գաղութարար և ստրկատիրական ժամանակները վաղուց ընկնվել են մոռացության մեջ և որ ժողովուրդները իրավունք ունեն որոշելու իրենց ճակատագիրը։ Ազգերի ինքնորոշման իրավունքը, որը ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրության մեջ և հիմնարար միջազգային փաստաթղթերում, դա այն հիմնական իրավունքն է, որի միջոցով շատ ժողովուրդներ ստեղծել են իրենց ներկան և կառուցում են ապագան։ Այս կապակցությամբ ես կցանկանայի հիշեցնել, որ վերը նշված գործողությունները ոչ միայն հակասում են ժողովրդավարության, գլոբալ բարոյականության և միջազգային իրավունքի նորմերին, այլև ուղղակիորեն վնասում են քաղաքացիական բնակչությանը, որը մասնակից չէ ռազմական կամ քաղաքական պայքարում։ Մանրամասները իրավունք.com կայքում։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալվել էր Բելարուսի արտակարգ և լիազոր դեսպան Իգոր Նազարուկը իր դիվանագիտական առաքելության ավարտի կապակցությամբ։ Հարցազրույցից մի հատված դիտեք այժմ մեր եթերում։ Поэтому еще раз призываю, во-первых, противоборствующие стороны немножко смирить вот этот вот пыл, вот эту воинственную риторику, а самое главное дать умолкнуть пушкам. Надо сесть за стол переговоров и в режиме непрерывной дипломатии с участием военных, кадровых дипломатов, других профильных специалистов, решать вопрос примирения сторон. Это не просто, когда все разгоряченные, когда мы только-только начали драться, да, не просто остановить драку, не просто. Но 21 век должен чему-то научить наши народы. Мы постоянно живем в каком-то конфликте, мы постоянно с кем-то ссоримся. Ինչով է պայմանավորված հայ-ադրբեջանական սահմանին հակառակորդի ակտիվացումը, ուղեկցվող դիվերսիոն փորձերով, ինչ վտանգներ սպասել Նախիջևանի ուղղությամբ, արդյոք հակառակորդը պատրաստվում է լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսմանը։ Այս և այլ հարցերի շուրջ իրավունքը զրուցել է ՊՆ նախկին նախարար Արցախյան պատերազմում ուրույն ավանդ ներդրած գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանի հետ, ով անդրադառնալով հակառակորդի սադրանքներին նախ նկատեց. Վերջին շրջանում Ադրբեջանի Հանրապետության ղեկավարությունը անընդհատ կրկնում է, որ բանակցային գործընթացում հաջողություններ չունեն և որ գոյություն ունեցող իրականությունը ստատուս քվոն իրենց չի գոհացնում, ինչպես նաև որ իրենք իրենց տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար պատրաստ են մարտական գործողությունների։ Այդ մասին խոսել են և Ադրբեջանի նախագահը, և ՊՆ նախարարը, և նախկին նախարարներ վերլուծաբաններ։ Այդ մասին խոսել է անգամ ՌԴ-ում Ադրբեջանի դեսպան Փոլատ Բիլբուլողլին։ Այս ամենը խոսում եմ այն մասին, որ առանց բանակցությունների նրբություններին անդրադառնալուն, փոխադարձ հասկացվածության, փոխադարձ հանդուրժողականության նրանք նորից իրենց տեսակետին են մնում, փորձելով միակողմանի ազդել այս ամբողջ ընթացքի վրա, որպեսզի իրենց համար արդյունքներ կորզեն։ ՊՆ նախկին նախարարի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։
Արդեն մի քանի օր է, ինչ Արժե Իմքայելը խմբակցության պատգամավոր Սիփան Փաշինյանը մեկնել է սահմանամերձ Տավուշ, իբրև թե տեղաբնակներին կարեկցելու նպատակով։ Ուշագրավ է այն, որ արդեն մի քանի օր է, ինչ պատգամավոր է այս պատերազմական ծանր իրավիճակում սահմանամերձ գյուղերում միայն սելֆիներ է անում ու համացանցում տարածում։ Մեզ հասած լուրերի համաձայն սահմանամերձ Այգեպար համայնքում ինչ-ինչ զինվորներ խիստ զայրացած են վերջինիս վրա և պատրաստվում են դիմել ՊՆ Դավիթ Տոնոյանին, խնդրելով, որ Սիփան Փաշինյանը հեռանա սահմանամերձ շրջանից ու իր գործերով զբաղվի, նաև չխանգարի մարտական աշխատանքներին։ Մեզ հասած լուրերի համաձայն տեղաբնակները ևս զայրացած են Սիփան Փաշինյանի վրա և նշում են, թե Սիփանը մեր վիշտը չի հարգում։ Հուլիսի 19-ին հայ առաքելական եկեղեցին նշելու է Քրիստոսի պայծառակերպության վարդավառի տոնը։ Ինչպես էին վարդավառը նշում մեր նախնիները և այն ինչ ծագում ունի, պարզեցինք ազգագրագետ, ՀՀԳԱ հնագիտության և ազգագրության ինստիտուտի գիտաշխատող Գոհար Ստեփանյանից, որը մասնավորապես նշեց։ Շատ ընդունված էին վարդավարյան նշանադրություններն ու հարսանիքները։ Տարվա մեջ ամենաշատ հարսանիքներ լինում էին բարեկենդանին ու վարդավառին։ Եվ դա պատահական չէ, որովհետև երկուսն էլ մեր ամենաուրախ ու հրապարակային տոներն էին։ Գունեղ կարնավալային գծերով վարդավարյան կարնավալի գիզակետն իհարկե առ այսօր ջրոցին է։ Հասարակական հարաբերությունները կարգավորող առօրյա նորմերի խախտմամբ, ուրախությամբ և անկաշկանդությամբ այդ ավանդաբար կապվել է համաշխարհային ջրհեղեղի և մարդկության երկրորդ ծնունդը խորհրդանշող Նոյան Առասպելի հետ։ Մանրամասները իրավունք.com կայքում։